Ողջույն։ Այսօր մեր հաղորդման շրջանակներում սովորելու ենք, թե ինչպես մեքենան ճիշտ եւ գրագետ ձևով կայանել։ Դե ինչ, գնացինք։ Բարև ձեզ, ընկեր Արթուր։ Բարև։ Ինչպե՞ս եք։ Լավ, դու ինչպե՞ս ես։ Լավ, շնորհակալ եմ։ Սյուզան։ Այո։ Այսօր նույն տեղանքում ենք։ Ահա։ Եւ միասին արի փորձենք եւ մեքենա վարել, եւ ընթացքում կայանած տրանսպորտային միջոցների կողքը կատարել կայանում։ Ինչ կարծիք ես։ Մենակ ուրախ եմ։ Կայանել։ Դե ունենք զուգահեռ, այդ կայանում ասած այդ պարկովկան։ Այո։ Ունենք զուգահեռ կայանման ձև եւ ավտոտնակին է, գիտես որն է։ Պատկերացրու, քեզ գործում ավտոտնակ։ Դա։ Ու զուգահեռ է հենց ճամփեզրին, ճանապարհի աջ կողմում, ճամփեզրին մեկ շարքով կայանած տրանսպորտային միջոցների միջև կայանելն է։ Լավ, փորձենք, տեսնենք ինչքանով կստացվի մեզ մոտ, ամեն ընթացքում ղեկի հետ աշխատել կսովորենք։ Խնդիր չկա։ Շատ լավ։ Ամրակապվի։ Ամրակապվելը սովորություն է դառել արդեն, ինչը շատ լավ է։ Ավտոմատ ձեռքդ գնում։ Ավտոմատ գնում։ Դա ճիշտ է, դա ճիշտ է։ Մարդիկ կան լրիվ հակառակը, որ ձեռքները սովորում են, որ չպետք է ամրակապվեն, արդեն հետո վատ է լինում։ Գործի դրենք շարժիչը։ Հիմա արդեն գործի դրված է շարժիչը, ինչ ենք անում, տեղից շարժում ենք, տեղից շարժվելուց։ Մի հատ R դնեմ, մի քիչ հետ գնամ։ Եթե ուզում ես, եթե ուզում ես այդպես, շատ լավ։ Ահա։ Որտեղից տրանսպորտային միջոցներ չկան։ Չկան։ Ահա։ Լավ։ Կանգնեցինք։ Հիմա շատ արագ մեքենան չես վարում։ Հենց մեր այս դիմաց, մեր առջև կանգնած տրանսպորտային միջոցների մեջտեղում տեսնենք որտեղ ազատ տեղ կա հիմա։ Ահա։ Ազդանշանը նորից չենք մոռանում, միացնում ենք ու տեղից շարժվում։ Չկան տրանսպորտային միջոցներ։ Չէ։ Ոչ, շարժվեցինք։ Ու դանդաղ առաջացիր։ Այս դեղինի եւ սպիտակի մեջտեղը փորձենք։ Փորձենք։ Եվ մի փոքր մոտեցի իրանց։ Լավ, շատ չէ, ուղիղ եկդ, ուղիղ։ Հա, հետ ընթացով պետք է մոտ գործես։ Հա, հետ ընթացով։ Ուղղում ես, դիրքդ ուղիղ։ Շատ չես առաջանում, առաջանում ես այնքան, ուշադիր նայ, ինչ եմ ասում։ Տեսնում ես իր անկյունը, հետնամասի անկյունը։ Քո մեքենայի աջ կողմի հետնամասի անկյունը պետք է հավասարվի իր անկյունին։ Ու կանգ ես առնում, առաջացի։ Մի քիչ ղեկը ձախ պտի, որ դիրքը ուղիղ լինի։ Հենց դու այդ դիրքը գտնես, կանգ ես առնում։ Գտա։ Գտել ես։ Կարծում ես։ Այո։ Շատ լավ։ Հիմա դնում ենք հետընթաց։ Ղեկը ամբողջությամբ պտտում ենք։ Աջ։ Այո։ Ու շատ դանդաղ ենք հետընթաց կատարում, որ ուշադիր նայենք, տեսնենք, եթե հանկարծ փորձում ենք կպնել այդ մեքենային, պետք է կանգ առնենք։ Ինչ ես կարծում, կպնում ենք թե ոչ։ Չէ, չենք կպնում։ Դավայ, շարունակում ենք։ Հենց մեքենայի դիրքը ուղղվի, կանգ ես առնում։ Հասկացա։ Մյուս հայլով կողքի մեքենային էլ նայ, սպիտակին։ Չէ, սպիտակին էլ չենք կպնում։ Դե արի։ Մի քիչ շատ մոտ եղանք սպիտակին։ Հա։ Հա, մոտ ենք։ Չէ։ Չեմ կարծում։ Արի կանգնենք։ Նայ, հիմա ղեկդ քանի պտույտ պտտես, որ 1.5։ Ապրես 1.5-ով ուղղի։ Շատ լավ, մի քիչ առաջանում ենք, դնում ենք դե։ Ահա։ Հիմա նայ, ոնց անենք, որ մի քիչ գնանք դեպի աջ։ Դնում ենք աջ։ Այո։ R, գնանք մի քիչ աջ։ Մի քիչ աջ։ Ապրես։ Ուղեմ արդեն։ Արի, հետ ուղեղ լրիվ հետ արի։ Շատ լավ։ Մեր կայանումը ստացվեց։ Մի փոքր ստացվեց մոտ հարևան մեքենային, ավելի շատ հեռու եղանք այս մեքենայից։ Դա նրանից էր, որ այդ անկյունը մենք ճիշտ չէինք գտել։ Պատկերացրինք, եթե այո, մենք մի փոքր հետ էինք, եթե մի փոքր հավասար լինեինք, այսինքն մի կես մետրի չափով առաջ լինեինք ու հավասարացնեինք լրիվ մեր անկյունը այրա մեքենային, կայանումը կստացվեր ավելի ճիշտ։ Լավ, Այս թողնում ենք մնա այս նյութը, որ սովորողներն իմանան։ Այո։ Հիմա նորից դուրս են գալիս, շարունակում ենք աջով աջ ազդանշան միացնելով, այնտեղ հենց կայանած ուրիշ տրանսպորտային միջոց եղավ, իրանց մեջտեղում եթե ազատ տարածություն եղավ, մոտ 3 մետր։ 3 մետրը մի գոտու լայնքն է, գիտես։ Այո։ Կանգնում ենք նորից նույնը փորձում։ Գնացինք։ Ուշադիր նայ, մեքենա կա, չկա մեզ մոտեցող։ Չկա։ Ղեկդ պտտում ես աջ։ Շատ լավ։ Այ տեսնում ես սև մեքենա։ Այո։ Արի նույնը անենք սև Լրիվ մեքենային։ նույնը Այո, մոտիկանամ։ մի քիչ մոտ եղիր իրան։ Առաջացիր, դիմացն էլ նայի։ Քո հետնամասը, մեքենայի անկյունը, հավասարեցնում ես նրա անկյունը։ Շատ լավ է։ Իմ կարծիքով հիմա լավ է։ Հիմա լրիվ պտտում ես։ Շատ ճիշտ է, աջ, ու քիչ-քիչ հետ ընթաց ենք կատարում։ Շատ իրենք չկպնենք։ Դանդաղ ենք անում պրոցեսը։ Հենց մեքենայի դիրքը կուղղվի կանգնես։ Կանգնեցինք։ Ուղղեմ ղեկը։ Այո, 1.5-ով ուղղում ենք։ Ուղիղ հետ ենք շարունակում։ Լավ, տես հավասարվել ենք իրան արդեն։ Այո, Նայ, հասկացա։ տեսար ստացվեց։ Այսինքն մենք անկյունը ճիշտ ընտրեցինք արդեն եւ Որ անկյունը հեռավորությունը ճիշտ ընտրենք, կայանում է Այո, ճիշտ այո, կլինի։ ճիշտ կստացվի։ Եթե ճիշտ չընտրենք, մի փոքր ճիշտ չի լինելու, դժվարանալու ես մի քանի անգամ մեքենան հետ առաջ անես, նոր տեղավորվես։ Իսկ կարելի է այդ գործողությունը Մի կատարել անգամից, մեկ անգամից, ինչի աներ։ Հիմա D-ով նորից դուրս են գալիս, աջ ազդանշանը միացնում ենք ու շարունակում ենք աջ։ Շատ լավ։ Հիմա այնտեղից ձախ կթեքվենք, զիջելու ենք ճանապարհը, եթե կարիք եղավ իհարկե։ Կանգնեցինք։ Հիմա վթարայինը միացնում ենք։ Տես, իր անկյունը, հետնամասի անկյունը որ կա, Մի հավասար պետք է լինի։ չէ, այս դեպքում զուգահեռ պարկով կա, այդ դեպքում նայ, ձեռքերից նայ։ Մի փոքր դու հետ պետք է լինես։ Հա, մի քիչ Քո ուրեմն հետևի անվադողը պետք է հավասարվի նրա անկյունին։ Ոչ թե քո Հասկացա։ անկյունը անկյունին հավասարվի, այլ անվադողը։ Մի քիչ Մի հետ քիչ գնում։ հետ գնում։ Լավ, նորմալ է ինձ թվում։ Հիմա ղեկը ամբողջությամբ պտտում ենք աջ։ Աջ։ Մեքենան սա 90 աստիճան է, հենց եղավ 45 աստիճան թեքություն ունեցա, կանգ ենք առնում։ Այ, Դրայվեր դրա։ Անդրայ, R, R։ Давайте։ Լավ, այս մեր 45-ն է։ Ղեկը 1.5-ով Հետ հետ ենք պտտենք։ բերում, որ ակերի դիրքը լինի ուղիղ։ Հիմա ուղիղ շարունակում ենք այնքան, մինչև իր հետնամասը ու քո առաջամասը, այս անկյունները իրար հավասարվեն։ Էլի, մի փոքր էլ, Լավ է, մի փոքր էլ հետ արի։ փոքր էլ։ Հա, հիմա ղեկը կարող ես պտտել լրիվ Ձախ։ հակառակ, ձախ, այո։ Շատ ճիշտ է։ Մի փոքր էլ արի, որ մեքենայի դիրքը ուղղվի։ Ղեկը պտտենք։ Ղեկը պտտում ես 1.5-ով հետ, վերջակերի դիրքը ուղիղ է։ Եթե կարիքը կա մի փոքր հետ ընթանալու, կարող ես մի փոքր հետ ընթանալ, եթե կարիքը չկա, վերջ, դու արդեն կայանել ես քո տրանսպորտի միջոցը։ Վթարային անջատում ենք, դրայվով ազդանշանը միացրած դուրս են գալիս։ Հիմա հաջորդ մեքենայի իր առջև մի հատ Մեջտեղը։ Այո, այս երկու մեքենաների մեջտեղում ենք փորձում նույն վարժությունը կատարել։ Առաջանում ենք, հավասարվում են մեքենային, ուղիղ ղեկդ, ուղիղ շարունակի, արի վթարային միացնենք, կանգնում ես իրան հավասար, մի փոքր իրան մոտ։ Մի քիչ առաջացի, Հավասար։ մի փոքր հետ պիտի լինես։ Հիմա դնում ենք հետ ընթաց, Ղեկը պտտում ենք ասի հետևից ամբողջությամբ մեքենա աջ։ մոտենում, թող ինքը անցնի։ Եկավ մեր տեղը կանգնեց։ Շի գնացին, ոնց որ էլ տեղ չկար, հենց մեր տեղը։ Լավ, շարունակում ենք։ Ապրի հոպարը։ Ապրի։ Ապրի, տեսար ոնց մեզ խանգարեց։ Լավ, աջ շրջադարձ, զգուշությամբ, դանդաղ, ընթացքը դանդաղացրու, ապրես։ Գնացինք, շարունակում ենք։ Այս խաչմերուկից մենք աջ շրջադարձ կատարենք, ու էլ այնտեղ կանգնած կան տրանսպորտային միջոցներ։ Այս մարդկանց շրջանցում ենք։ Շրջանցենք։ Հենց այս սպիտակ մեքենան տեսնում ես կանգնած։ Այո։ Նույնը անում ենք նրա կողքը հավասարվելով, կողքը հավասարում ենք, մի փոքր հետ ենք լինում եւ իր հետամասում փորձում ենք կանգնել։ Այս անգամ կողային դիստանցիան շատ լավ պահեցիր, մոտ կես մետրից ամենաշատը 1 մետր տարած։ Դնում ենք հետ ընթաց, մի քիչ հետ ենք գալիս, շատ քիչ, գիտես չէ ինչքան, որ քո Այո։ ակը հավասարվի, ահա, ինձ թվում է լավ։ Հիմա պտտեմ Ղեկը ղեկը։ պտտում ես, ապրես։ 45 աշյանի դեպքում կանգ ես առնում։ Կանգնեմ։ Կանգնեցինք, ուղղում ես։ Ուղղեմ։ Այս է ուղիղ դիրքն արդեն։ Ուղիղ հետ ես գալիս, դանդաղ, ու հետևում ես ինչին պետք է նայես, ստեղ նայի, անկյունին։ Հա, անկյունի ես։ Կանգնեցինք։ Ահա, Հիմա ղեկը Հիմա ղեկը լրիվ ձախ։ Ստացվել է մեր Այո։ կանգնումը։ Ղեկը Ստացիր, ուղղենք։ ղեկը ուղղեցիր, վերջակերի դիրքը ուղիղ է։ Հիվանդ, հիվանդ։ Ոչինչ, այդ մեզ տուն ինչքան տունը չայ կա Չայ կա խմում ես։ Ա, մուրաբայով, պոպոքի մուրաբայով։ Կա տուն, ուղարկեմ Կա ասա։ ամեն ինչ, կա ամեն ինչ։ Կարողա չկա ուղարկեմ։ Չէ, չէ, կա, մերսի Մալինայով։ շատ։ Հիմա պետք է փոխենք դե Դե, ու տեղից շարժվենք։ Այ, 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 տես, տեսար։ օպա։ Վсё, դուրս եկանք եւ շարունակեցինք։ Ոնց որ ստացվեց կայանում։ Ստացվում է, իհարկե, իհարկե կստացվի։ Մի քանի անգամ կփորձենք ու կստացվի։ Լրիվ շարունակում ենք մինչև վերջ ուղիղ։ Ամրակոտիս։ Չես ամրակոտ։ Դուրս էր եկել։ Թևիցս։ Ուղիղ, լրիվ ուղիղ ենք շարունակում մինչև վերջ։ Այստեղ մենք գլխավորում ենք, բայց շարունակում ենք ուղիղ։ Այստեղից աջ շրջադարձ կատարենք, զիջելու ենք ճանապարհ, ուշադիր Այո։ կլինես։ Այդ գլխավոր փողոց է իհարկե, մեքենաներ։ Աջ, աջ, աջ։ Աջ չկա մեքենա։ Շատ լավ։ Աջ, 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 աջ։ Այս խաչմերուկից էլ աջ հետևում ենք լուսացույցին։ Եթե ուզենք կանցնենք, որտեղ 10 վայրկյան դեռ ժամանակ ունենք։ Շատ պետք չի ընթացքը ավելացնել, արդեն համարենք անցած։ Աջ։ Թեքվում ենք, ապրես։ Շատ լավ է, շարունակեցինք։ Աջ շրջադարձ, աջ մարգատը միացրու, աջ ենք թեքվելու խաչմերուկից։ Խաչմերուկից։ Հա։ Հենց թեքվես կկանգնես աջ կողմի վրա։ Աջ։ Այստեղ մեր տեղում կանգ ենք առնում։ Ճանապարհի եզրին շատ լավ կանգնեցինք։ Հիմա նորից ենք նույնը սկսում անել։ Նույն կայանումը։ Այո, նույն կայանումը, նույն տեղում։ Մի հատ տեսնենք ազատ որտեղ կա տարածություն, ձախ ազդանշանով, չենք մոռանում։ Այս նույն տեղում կայանենք։ Փորձենք։ Նույն տեղին մեքենան ա, հիշում ես։ Այո, մեր մեքենան ա, ոնց կարամ չհիշեմ։ Շատ լավ, առաջ, մի փոքր էլ առաջ։ Արի գիտես ինչ անենք, կանգնում ենք, վթարենի միացնում։ Հենց դու գտնես այդ դիրքը գտել ես, Ահա։ կանգնենք իրար հետ իջնենք նայենք։ Ահա։ Չարարենք, մի քանի անգամ նայենք, արդեն պարզ կլինի։ Ինչ ես կարծում, հետ ես թե առաջ, ինչ ա, ոնց ա պետք վարվել։ Մի քիչ առաջ ես, մի փոքր հետ արի, եթե գտնում ես, որ դրա կարիքը կա։ Ահա։ Իմ կարծիքով հավասար է։ Կանգնում ենք, նեյտրալ, այս կայանման արգելակային համակարգը գործի ենք դնում։ Վերջ, իջնում ենք, նայենք։ Իջանք։ Իջանք, գնացինք։ Տեսնում ես, հավասար ենք, Այնպես է, մի քիչ առաջ եմ, շատ քիչ։ Չէ, այդ ոչինչ, այդ ոչինչ, կարելի անգամ մի փոքր էլ առաջանալ, ինչու, որտեվ այս հեռավորությունը, երկու մեքենաների միջև ընկած հեռավորությունը ահագին շատ է։ Հա, շատ է։ Էսի այն դեպքում հավասար, երբ որ լինի մոտ կես մետր։ Հասկացա։ Կես մետրը մոտ մենք արդեն կրկնակի անգամ ավել ենք։ Ահա։ Ամրագոտին չենք մոռանում։ Այս կայանման արգելակային համակարգը իջեցնում ենք, այդ պարկովկան, ահա, շատ լավ։ Վերջ։ Հիմա նեյտրալ է դրված։ Մեզ պետք է R։ R։ Շատ լավ։ Ղեկը ամբողջությամբ աջ։ Ապրես։ Ամբողջությամբ։ Շատ լավ, արի։ Ամբողջությամբ։ Արի, հենց մեքենայի դիրքը ուղղվում է, ինչ ես անում։ Բան եմ անում, ուղղում եմ։ Կանգ ես առնում, նոր ուղղում ես։ Բայց մենք ոնց որ էլի դեպի սպիտակ մեքենա գնացինք։ Հիշում ես, որ քիչ առաջ ասեցի, որ ուրեմն լավ չէինք բան արել, անկյուն գտել։ Կանգնում ենք, ուղղում, մենք 1 մետր հեռու ենք դեղին մեքենայից, պետքա լինենք մոտ կես մետր, ավելի ճիշտ կստացվեր։ Հիմա ուղիղ հետս գալիս։ Լավ, կանգնեցինք։ Ոչինչ, ստացվում։ Շատ լավ, շատ լավ։ Հիմա ինչ ենք անում, դնում ենք դե դուրս ենք գալիս, այն երկու մեքենաների դեղինի եւ մյուս մոխրագույնի մեջտեղում ենք փորձում նույն կայանման գործողությունը կատարել։ Աջ ազդանշանով դուրս ենք գալիս։ Այս երկու մեքենա նույն ձևով, լրիվ նույն ձևով կանգնում ես, բայց շատ հեռու չէ, լավ, մի քիչ մոտ իրանց, առաջացի, առաջացի, ուղի մեքենայի դիրքը, ուղիղ, ղեկ ուղի, ապրես, հիմա մի փոքր առաջացի, ուղիղ չի, եթե աջ այ, այսի արդեն եղավ ուղը, որտեղ 1.5-ի մասին չենք մոռանում։ Հիմա հետ ընթացով ուղենք մեքենայի, չէ, մի քիչ ավելի մոտ դնենք։ Հետ ենք ընթանում, հետ ենք ընթանում, անկյուն հավասարեցնում ենք իր անկյունին։ Հետևի անկյան մասին է խոսքը։ Հասկացա։ Հենց գտնես այդ դիրքը, կանգ ես առնում։ Կողմ մի քիչ մոտեցնեմ մեքենային։ Կարաս մի քիչ չմոտեցնես, մի քիչ առաջ գնաս։ Առաջ գնամ։ Դա էլ է լուծում։ Այո, արի մի փոքր առաջ գնա։ Մի քիչ առաջ գնամ։ Շատ լավ։ Իմ կարծիքով լավ է։ Փորձենք մի հատ էս եղանակով։ Փորձենք։ 1.5, ապրես։ Հաջորդը էս երկու մեքենաների մեջտեղում ենք անելու։ Ահա։ Կանգնում ենք։ Կանգնում ենք, ղեկը ուղղում ենք։ Բայց մի փոքր շուտ կանգնեցինք, արի նորից ղեկը պտտենք։ Լրիվ աջ։ Ահա, մի քիչ էլ հետ գանք, որ մեքենայի, այ հիմա ուղիղ ենք։ Զգացիր։ Հասկացա։ 1.5-ով հետ ենք բերում ու հետ ընթացով մոտենում ենք մինչև եզրաքար։ Եզրաքար։ Այս կարմիր գիծը քեզ էս հուշարարն ասում է, որ արդեն մոտեցար եզրաքարին։ Վերջ մենք մեր կայանումն իրականացրեցինք։ Այս անգամ ավելի հաջող ստացվեց։ Ավելի լավ։ Եվս մեկ անգամ փորձում ենք սրա հաջորդ մյուս մեքենաներին։ Ազդանշանով դուրս ենք գալիս։ Աջ ենք պտտում մեքենայի ղեկը։ Այ տես էս սև և սպիտակ մեքենաների միջև։ Էլի մոտենամ սևին։ Այո, մոտեցի սևին, մոտ կես մետր տարածություն ա մեզ պետք։ Ոչ ավել, ոչ պակաս, ուղղում ես մեքենայի դիրքը, ուղիղ ես կանգ առնում։ Ահա, կանգնեցինք։ Հիմա անկյունը գտի դու ինքնուրույն արդեն։ Ինչքան պետք է, հետ արի, եթե պետք է առաջ։ Ահա, գտա։ Գտել ես։ Շատ լավ, եթե գտել ես, ես քեզ վստահում եմ։ 1.5 պտույտով։ Չենք մոռանում ուղղելուց կանգնենք, դիրքը ուղղվելուց կանգ առնենք։ Կանգնեցինք։ Ուղղում ես 1.5 պտույտով։ Կանգնենք։ Վերջ, էսի ստացվեց մեր իրական կայանումը։ Այս նորից արդեն եզրաքարը գոյություն ունի, դեռ պետք է կանգնել։ Եվ վերջ։ Շատ լավ ստացվեց։ Բավականին շատ հաջող ստացվեց։ Սխալներ իհարկե կան։ Կան։ Այդ սխալների վրա պիտի աշխատենք։ ու անընդհատ այնքան, այսինքն 1, 2, 3 անգամ մենք որ փորձեցինք այս վարժությունը կատարել, այդ 2-3 անգամով դեռ հարցը չի լուծվում։ Հասկացա։ Տասնյակ անգամներն էլ են քիչ։ Անգամ հմուտ վարորդներն են սխալներ գործում։ Իհարկե, հմուտ վարորդներն էլ սխալ են գործում։ Տեղանքը պետք է ճիշտ ընկալել, ճիշտ հասկանալ, հնարավոր է դրանք չլինեն տրանսպորտային միջոցներ, ուղղակի լինի գծանշում, կարող է լինի ուղղակի եզրաքար։ Այդ անկյունները պետք է գտնել։ Եթե դու անկյունները ճիշտ գտնես, ճիշտ կողմնորոշվես, հայ լինես, ճիշտ կարողանաս օգտվել, ամեն ինչ ճիշտ է ստացվելու, որպեսզի մի քանի անգամ մեքենան հետընթաց կամ հետ առաջ մի անգամով, եթե կարող ենք ինչի չանենք։ Շատ շատ ճիշտ է։ Լավ, դրա համար ժամանակապես չենք նեղվում, եթե չենք ստացել։ Չէ, ընդհանրապես չեմ նեղվում։ Շատ լավ։ Այսօր այսքանը, Սյուզեն ջան։ Շնորհակալ եմ շատ։ Հաջորդ դասին միասին կորոշենք ոնց վարվենք, ինչ վարժություններ կատարենք, բայց անընդհատ նույնը կրկնելու ենք։ Դա շրջադարձն է, դա հետադարձն է, կայանում փորձենք կատարել։ Մեր հեռուստադիտողներն էլ են այդ ամենից սովորում, սխալների վրա սովորում, որ նայեն, ոնց որ դիտեն, տեսնեն ինչն է սխալ, մյուս անգամ էլ չկրկնեն դրանք։ Շատ ճիշտ է, շատ ճիշտ է։ Այդպես։ Շնորհակալ եմ շատ։ Կհանդիպենք հաջորդ դասին, Սյուզեն ջան։ Տեսություն։ Առողջ եղիր։ Պակա, բայց հա, այդ պարկովկային դրեսյու։ Չէ, դրել էի։ Հա, հա, հա։ Դե ինչ, մեր հաղորդումը մոտեցավ իր ավարտին։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ ժամը 17:00-ին Կենտրոն TV-ի եթերում։ Իսկ դուք չմոռանաք հետևել մեր YouTube-յան էջին հետագա հաղորդումները բաց չթողնելու համար։